Սևարկը հեռուստասերիալի գլխավոր դերասանական կազմում տեղի է ունեցել փոփոխություն։ Ռիփսի Մեսարքսյանը լքում է նախագիծը։ Քո նախաձեռնությունն է եղել սերիալից դուրս գալը, թե ստեղծագործական թիմի սա հարված էր ինձ։ Սա լավագույն տարիքն է դերասանուհու համար, խաղալու իր երազանքի կերպարը, որը ես չեմ ստանում։ Քո և Լիլիթի միջև նկարահանման հրապարակում լարվածություն ստեղծվել էր։ Առաջին սերս ինձ ասեց, մենք վերևն ենք, դուք ներքևը, զուտ, որովհետև իրենք մի քիչ ավելի հարուստ էին, իրապապան ինչ-որ փոքրիկ պաշտոնյա էր, և ես շատ ուրախ եմ, որ հիմա միանշանակ ապրում ենք շատ բարեկեցիկ պայմաններում ու մեզ ոչնչից չենք զրկում։ Մեծ սերն է եղել իմ կյանքի և առաջինը, որը երբեք չի մոռացվում։ Հիվանդացա ու սուր նևրոտիկ նոպաներ ունեցա, մի սարսափելի բան է, ու ամեն ինչ սկսվեց շատ պատահական, այն կետում, երբ որ ես արդեն իմ հոգևոր ներդաշնակությունը գտել էի, մեր ծնողները շատ հաճախ չեն ուզում ընդունել, իմ հայրը, իմ մայրը չեն ուզում ընդունել, որ ես մեծացել եմ արդեն, ծանր անցումային շրջան եմ ես ունեցել։ Իմ կյանքը սկսվեց, երբ որ ես ընդունվեցի ինստիտուտ, մի քիչ արդեն ազատ ինձ թողեցի, չնայած այնտեղ էլ էր էլի բռնատիրական ռեժիմ։ Հաղորդման գործընկերն է Մերի օծանելիքների և կոսմետիկայի խանութների ցանցը։ Հաղորդման գործընկերն է Art Cosmet Aesthetic բժշկության կենտրոնը։